պարոն Վրթանեսյանի հետ։ Պարոն Վրթանեսյան, կներեք ինձ։ Հաշվի առնելով, որ պահին իշխանությունների դիտակետում հայտնվել է 44 օրյա պատերազմի մասնակից զինծառայող, հանրային տարբեր շրջանակներ նշում են, որ պատվերն իջեցվել է կոնկրետ իշխանությունների կողմից, ձեր դիտարկումները ինչ ակնկալել այս համատեքստում արդարադատությունից? Ճիշտն ասած, այս արդարադատություն բառը Հայաստանի, ներկայիս Հայաստանի կոնտեքստում արդեն իմաստ չեմ տեսնում քննարկել։ Շատ անգամ եմ ասել, որ Հայաստանում կառուցվում է բռնապետություն, արդեն երիտե մի տարուց ավել է, կարելի ասել, արդեն կառուցված է այդ բոլոր ենթակառուցվածքները, բոլոր օրենքները, բոլոր այնպիսի փոփոխությունները պետական հաստատությունների, հա, որոնք ուժեղացնում են մեկ անձի վերահսկողությունը, այդ ամիջը արդեն արվել է։ Դատական համակարգը լրիվ զավթել են, համարյա լրիվ, լավ, դեռ ինչ-որ դատավորներ կան, բայց առանձին, որ փորձում են մնալ դատավոր, հա, այլ ոչ թե որոշում դակող վերևից։ Բայց դատարանները իրանց ձգում են, ներքին գործերի նախարարությունում կենտրոնացրել են ինչ կարող են, բանակը ըստ էության կանդել են, մենք դա տեսնում ենք, ու մենք հիմա ապրում ենք բռնապետության պայմաններում։ Ինչ կատարվել է այդ հարցակումը Սամվելի, հա, որ մարդուն ձեռնաշխտայով թողում են, ոստիկանները պահկվում են, մարդուն ծեծում են, նվաստացնում են, ինչ որ sense բաներ են անում, դա sense տիպիկ բռնապետական գործիքակազմ, ոնց որ դասագրքից վերցրած լինի, ինչ որ լատինոամերիկյան, հա, բռնապետությունների կամ մի խոսքով ասենք, հա, ու ասիական հենա մեր կողքը օրինակը ունենք, ու դասերը լավ խաղում է Նիկոլ Փաշինյանը, Ալիևից կարելի ասել շատ տաղանդավոր աշակերտ է Ալիևի։ Այս ամեն ինչից հետևում է մի պարզ բան։ Ինչքան հանրությունը լռի, ինչքան մենք լռենք, ինչքան չդիմադրենք, այնքան այս վիճակը վատթարանալու է։ Այսինքն, չգիտեմ, այսօր մարդուն ծեծում են, վաղը առևանգելու են, վաղը Աստված մի արածցե, բայց մենք այդ ուղությամբ ենք գնում իրանք և քաղաքական սպանությունների են պատրաստ լինելու դիմել և ինչին ասես։ Էլ չասեմ, որ ավելի չերևացող բազմաթիվ բռնաճնշումներ են կիրառում, հա, ֆինանսական, ըստ էության ամբողջ երկիրը բերել են վերահսկողության դաշտ իրանց, հա, բանկային գաղտնիք չկա, չգիտեմ, մարդկանց անդրադառնում են անդադ ինչ-որ թղթեր լրացնել և այլն, և այլն, հա, նույն ՀԿ-ները լրիվ տեղափոխում են իրանց վերահսկողության տակ, բազմաթիվ նոր օրենքներ են ընդունում, որոնք են երևում, սովորաբար փաթեթով են բերում, ինչ-որ 150-ատ փոփոխություն է արվում, մի հոտվածից մյուսի վրա են հղում տալի և այլն, վերջում պարզում է, այդտեղ մի խնդիր են ստեղծել, ինչ-որ բանել են բարդացրել և այլն։ Այսա սկսվում է այդ հայտարարագրելու եկամուտների հայտագրելու թեման, շատերին թվում է դա միայն վերաբերում է տենց մեծ արուսներին, պետական պաշտոնյաներին, ոչ, ես ձեզ վստահեցնում եմ, մաներու մի փոքրու միջին բիզնեսին էլ դա կպնելու, բոլորին է կպնելու, անընդհատ ստեղծում են այն արքի պրոբլեմներ, որ մարդ առավոտից իրիկուն զբաղված լինի միայն ինչ-որ պրոբլեմներ լուծելով, մինչև համարտակ գաղթի կամ, չգիտեմ, դառնա այս Նիկոլ Փաշինյանի ստրուկը։ Շնորհակալ եմ։